Տավրոսն այսօր արդեն տանը կգիշերի, 10 տարեկան տղան ուզում էր նոր տարին հրավառությամբ սկսել, բայց ամեն ինչ այլ կերպ ավարտվեց։ Դեկտեմբերի 31-ի գիշերը Թալինում է եղել տատիկ պապիկի մոտ, տան դիմացի խանութից երեկոյան պայթուցիկ է գնել, ինչի հետևանքով նոր տարին դիմավորել է հիվանդանոցում։ Մենակով էի առել մեր շենքի ներքևի խանութից, Թաթոսի խանութից այդպես է կոչվում։ Սալտես բալկոնից բսում էի 3 հատ գնփած ու 4-րդը պատես դերիս մեջ։ Թալինի բուժկենտրոնում առաջին օգնություն ցույց տալուց եւ վերքը կարելուց հետո տղային աճ դաստակի պայթյունային վնասվածքներով տեղափոխել են Երևանի Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոն։ Վնասվածքը շատ լուրջ է եղել ամբողջ դաստակը պայթյունային վերքերով։ Ունենք երկրորդ մատի լրիվ անդամահատում, առաջին մատի եւ երրորդ մատի ոչ լրիվ անդամահատում։ Ցավոք սրտի այդ անդամահատված սեգմենտը մատի վերականգնման ենթակա չէր, բայց առաջի եւ երրորդ մատերը հաջողվեց վերականգնել։ Տղան ինքն այսպես է նկարագրում իր հետ կատարվածի հետևանքներն ու չափահաս մարդու պես անկեղծ շնորհակալություն հայտնում բժշկին։ Բութիս վերևն ճոխվել մի քիչ, այդ կարել են ու մատսա սևացել մի քիչ ու մատի շեղուն է մի քիչ թռել։ Ես շնորհակալություն եմ հատնում Արթուր Հարությունյանին, որ փրկեց ինձ։ Ինքնազգացողությունից փոքրիկը հիմա չի դժգոհում, բայց մի քիչ հուզվում է։ Ամեն ինչ լավ հիշում է եւ մեծ ցանկություն ունի, որ այդ պայթուցիկներից էլ առհասարակ չվաճառեն։ Անցյալ տարի տեսել էր, թե ինչպես է հայրը պայթեցնում դրանք նոր տարուն, մտածել էր, որ այս տարի ինքնուրույն կկարողանա արդեն։ Ես խորհուրդ կտամ, որ ոչ մեկ չառնի դրանից ու արգել են ներմուծումը Հայաստան։ Տղայի մայրը մինչև այս պահն ուշքի չի գալիս կատարվածից։ Չէ, չեմ կարողացել։ Տավրոսն այսօր տուն կգնա, իսկ մի փոքր մեծանալուց հետո պլաստիկ միջամտության օգնությամբ կփորձեն վերականգնել մատների նախքին տեսքը։ Մասնագետներն են խոստանում, բայց նաև զգուշացնում են, որ հետևանքներն անդառնալի կարող էին լինել։ Միայն Սուրբ Աստվածամայր բուժկենտրոն դեկտեմբերի 2-ից մինչև օրս պայթուցիկներից տուժած 6 երեխա եւ 1 չափահաս ընդունվել, իսկ ամբողջ հանրապետությունում նրանց թիվը հասնում է 52-ի։ Պայթուցիկների վաճառքի եւ հրավառությունների սահմանափակումների մասին օրենքի նախագծերն արդեն շրջանառության մեջ են։ Ռուսաննա Վարդերեսյան, Հովհաննես Քյոսեյան, Լուրեր։